վերջույն։ Ալիք մեդիայի տաղավարում Տիգրան Գրիգորյանն է, ժողովրդավարության եւ անվտանգության տարածաշրջանային կենտրոնի հիմնադիրը։ Ողջույն, Տիգրան։ Ուզում եմ մի քանի այսօր հարցերի մասին խոսեմ։ Նախ, դուք վերջերս Միացյալ Նահանգներում էիք, կոնգրեսի Հելսինկյան հանձնաժողովում ելույթ ունեցաք։ Դրանք ինչ լսումներ էին, ինչի շուրջ էին, ինչի մասին էին։ Լսումները նվիրված էին Հայաստանի աջակցությանը, ժողովրդավարության աջակցությանը, եւ իրականում դրանք արտացոլում էին այս վերջի շրջանի փոփոխությունները, որոնք տեղի են ունենում Հայաստանի արտաքին քաղաքականության մեջ, այսինքն այն հանգամանքը, որ այդ վերտառությամբ լսումները տեղի ունենում, նշանակում է, որ Վաշինգտոնում եւս մտածողությունը փոփոխվում է։ Վերջին անգամ Հելսինկյան հանձնաժողովում Հայաստանի նվիրված այդ լսումներից առաջ լսումները տեղի են ունեցել 2019 թվականին, այսինքն հետ հեղափոխական ինչ-որ իներցիայով, եւ հիմա, երբ Հայաստանի արտաքին քաղաքականության մեջ տեղի ունենում այսպիսի, կարելի ասել, ֆունդամենտալ փոփոխություններ, Միացյալ Նահանգներում եւս կա որոշակի որոշում, ավելի մեծ աջակցություն, ավելի մեծ ուշադրություն հատկացնել Հայաստանին, եւ բովանդակությունը այդ մասին է, ինչպես անել, որպեսզի Հայաստանը կարողանա կայանա որպես ժողովրդավարություն եւ կարողանա ավելի անկախ արտաքին քաղաքականություն վարել։ Կոնկրետ մեր ելույթներում բանախոսներս փորձել են կենտրոնանալ այն հանգամանքների վրա, որոնք կարող են նպաստել այդ նպատակին հասնել։ Սրա հետ մեկտեղ ձեր կենտրոնը վերջերս մի զեկույցեր հրապարակել Ռուսաստանից կախվածության այդ կառուցվածքային բաղադրիչների շուրջ, այնպես որ համեմատում ենք, ինչ ենք տեսնում ցանկություն եւ իրականություն, ինչ ձեւով, ինչքանով է շղթայված Հայաստանը Կրեմլին։ Այո, ունենք պարադոքսալ իրավիճակ, որ կարծես թե քաղաքական մակարդակում Հայաստանի եւ Ռուսաստանի հարաբերությունները աննախադեպ ինչ-որ ճգնաժամի մեջ են գտնվում, բայց միևնույն ժամանակ տնտեսական ոլորտում հարաբերությունները զարգանում են, մենք տեսնում ենք, որ առևտրաշրջանառությունը երկու երկրների միջև հասել է ռեկորդային մակարդակի, բացի այդ մի շարք առանցքային ուղություններով կա հենց այդպիսի կառուցվածքային կախվածություն, ու սա, ես կարծում եմ, վտանգավոր է այն առումով, որ որևէ կենտրոնից այս տիպի կախվածությունը այնուամենայնիվ ռիսկեր է պարունակում։ Մենք օրինակ տեսանք, որ 2020 թվականին անվտանգային առումով այդ կախվածությունը ինչպիսի խնդիրներ է ստեղծում։ Այս փուլում այդ կախվածությունը ավելի շատ տնտեսական ոլորտում է եւ էներգետիկ ոլորտում է։ Անվտանգության առումով, սպառազինությունների առումով մենք տեսնում ենք, որ վերջին 2 տարվա ընթացքում որոշակի փոփոխություններ տեղի ունենում, չնայած պետք է նաեւ արձանագրել, որ Հայաստանի զինված ուժերի սպառազինության մեծամասնությունը դեռևս ռուսական եւ սովետական արտադրության զենք է, եւ նույնիսկ այդ սպառազինության սպասարկման առումով դեռևս կա կախվածություն Ռուսաստանից, բայց հետազոտության ընթացքում ամենակարևոր արձանագրումներից մեկը այն էր, որ Հայաստանը բազմաթիվ խնդիրներ կարող է լուծել սեփական տնային աշխատանք կատարելով, բայց ի հեճուկս տարբեր հայտարարությունների այդ տնային աշխատանքը չի կատարում։ Օրինակ, եթե խոսում ենք ծորենից կախվածությունից, վերջին շրջանում բավականին պոպուլար թեմա է, վերջին բրինձի մասին են խոսում դրա հետ։ Եվ իրականում, այո, պարադոքսալ հայտարարություններ են, որովհետև այն մասնագետները, ում հետ մենք խոսացել ենք, նշում են, որ եթե Հայաստանը սուբսիդավորի, օրինակ, հացահատիկի արտադրությունը, կարող է զգալիորեն նվազեցնել կախվածությունը Ռուսաստանից, բայց փոխարենը, ես ինչքան գիտեմ, ինչ-որ պիլոտային ծրագիր սկսել էին այդ ուղությամբ, բայց ու մի տարի իրականացրել են, բավականին հաջողված ծրագիր էր, ինչ-որ արդյունքներ ցույց տվել, բայց այս փուլում կարծես թե կա որոշում հրաժարվել, քանի որ ծորենի հացահատիկի արտադրությունը այդքան էլ եկամտաբեր չէ, այսինքն այստեղ ռազմավարական մոտեցում չկա։ Երբ խոսում ենք օրինակ էներգետիկ կախվածությունից Ռուսաստանից, օրինակ կան հարցեր, որոնք կարծես թե անլուծելի են, գազից կախվածությունը, Իրանը կարող է ինչ-որ չափով այլ ընտրանք լինել, բայց այստեղ ծավալների մեծացման մասին է խոսքը գնում, բայց նույնիսկ այդ ծավալների մեծացման պարագայում միևնույն է, Ռուսաստանից կախվածությունը մեծ է լինելու։ Այս պարագայում մենք տեսնում ենք, որ կառավարությունը ոչ միայն ջանքեր չի գործադրում այդ կախվածությունը նվազեցնելու ուղղությամբ, օրինակ 2022 թվականի սեպտեմբերից հետո նույնիսկ Գազպրոմի հետ բազմամիլիոնանոց ինչ-որ պայմանագրեր է ստորագրում, այսինքն կախվածությունը
խորանում է։ Բայց ընդհանուր առմամբ ես ավելի հորդես էի այդ հետազոտությունը իրականացնելուց առաջ եւ մասնագետների հետ խոսելիս տեսնում ես, որ մի շարք ուղություններով պատշաճ աշխատանքի պարագայում կարելի է առնվազն կախվածություն նվազեցնել, խոսքը ինչպես արտահանման մասին է, այնպես էլ տարբեր առանցքային ապրանքների ներկրման մասին է, կառավարության կողմից պրոակտիվ աշխատանք է պետք, մասնավորապես նոր շուկաների գտնելու հարցում, միգուցե ճոր լոգիստիկ ծախսեր սուբսիդավորելու առումով, բայց այս պահին կարծես թե նմանատիպ գործողություններ մենք չենք տեսնում, տեսնում ենք միայն հռետորաբանություն արտաքին քաղաքականության դիվերսիֆիկացիայի մասին, ինչ որ փոքր հաջողություններ երևի գոյություն ունեն, բայց առանց այս կառուցվածքային խնդիրները լուծելու իհարկե դժվար է լինելու շատ լուրջ փոփոխությունների մասին խոսելը, ու այստեղ նաև եւս վերջին արձանագրում պետք է հասկանալ, որ այս ամենը իհարկե շատ երկարատև գործընթաց է, հնարավոր չէ մեկ օրվա ընթացքում այս ծավալի կախվածությունից հրաժարվելը կամ այն նվազեցնելը։ Վերջին շրջանում եւ ընդհանրապես շատ է խոսվում մի թեմայի մասին, որ ես ինքս փորձում եմ դրան չանդրադառնալ, բայց ուզած չուզած դրան մասին խոսում եք։ Խոսքը արցախայերի հանդեպ Հայաստանում առկա վերաբերմունքն է եւ նույնիսկ արդեն օգտագործվում է ատելության խոսք։ Այ ուսումնասիրել եք ինչ մակարդակի վրա է այդ ատելության խոսքը եւ արդյոք դա ասենք hidden hand, այսինքն թաքնված ձեռք տեսնում եք Հայաստանի իշխանությունների։ Տեսեք, այն որ կենցաղային մակարդակում ժողովրդի տարբեր հատվածների միջև տարատեսակ լարվածություններ գոյություն ունեցել են միշտ, դա ակնհայտ է։ Արցախցի, հայաստանցի, այլ սփյուռքահայ, հայաստանցի եւ այլն, այսինքն այս ամենը միշտ գոյություն է ունեցել, բայց վերջին 1 տարվա առանձնահատկությունը այն է, որ հատկապես Ղարաբաղյան թեմայով այս նարատիվները քաղաքականացվում են, սկսում են օգտագործել ներքաղաքական նպատակներով։ Մենք տեսնում ենք բոլոր այդ հայտարարությունները նույն իշխանական պատգամավորների կողմից, որ արցախցիները Հայաստանում իրենց հյուրի պես պիտի պահեն։ Հանրային հեռուստատեսությունը տարբեր անդիմադիր ցույցեր լուսաբանելիս փորձում է շեշտը դնել այն հանգամանքի վրա, որ այդ ցույցերի միայն արցախցիներ են մասնակցում, կարա հայտնի այդ ռեպորտաժը, երբ հանրայինը նույնիսկ խեղաթյուրել էր խոսակցության բովանդակությունը երկու արցախցիների եւ դիտորդ մարմինը մեդիայի այդ կապակցությամբ նույնիսկ հայտարարություն էր տարածվել, այսինքն այս հարցը քաղաքականացվում է եւ քաղաքականացվելով ավելի մեծ տարածում է ստանում։ Ինչու է քաղաքականացվում քո կարծիքով, այսինքն ինչ է հետապնդում Հայաստանի իշխանությունը, ինչ է դրանով ուզում անել։ Իմ կարծիքով գլխավոր խնդիրը այստեղ առաջին հերթին պատասխանատվությունից խուսափելն է, ցույց տալ, որ այս բոլոր ձախողումների համար մենք կամ պատասխանատվություն չենք կրում, կամ ավելի քիչ պատասխանատվություն ենք կրում, քան մյուսները։ Եվ երկրորդը, սա շատ հարմար գործիք է, զուտ սեփական իշխանությամբ նկատմամբ քննադատությունը ուղղել այլ դաշտ, ուղղել հայաստանցի Ղարաբաղցի դաշտ։ Ու իրական պարադոքսալ իրավիճակ է, կա այսպիսի գործողություններ, կան այսպիսի գործողություններ իշխանությունների կողմից, բայց այնպես չէ, որ ընդդիմությունը օրինակ չի թիրախավորում արցախցիներին։ Այսինքն մի կողմը արցախցիներին մեղադրում է օրինակ ցույցերին մասնակցելու համար, մյուս կողմը մեղադրում է ցույցերին բավականաչափ չմասնակցելու համար։ Ու խոսքը գնում է ամենախոցելի հատվածի մասին, որ ունի ամենօրյա ռեժիմով ինչ որ օրվա հացը աշխատելու խնդիր ու ինտեգրվելու խնդիր, բայց երբ մի կողմից կան հայտարարություններ ինտեգրվելու մասին, որ Հայաստանի Հանրապետության գլխավոր նպատակն է արցախահայության ինտեգրումը, եւ մյուս կողմից կա իշխանական պատգամավորի վերոնշյալ հայտարարությունը, որ արցախցիները այսպես այստեղ պետք է հյուրի պես իրենց պահեն ու չկա որևէ արձագանք իշխող կուսակցության կողմից կամ չգիտեմ այլ մարմինների կողմից, սա շատ մտահոգիչ է։ Մտահոգիչ է նաև այն հանգամանքը, որ բազմաթիվ ատելության խոսքի դեպքեր են արձանագրվել հանրային դաշտում եւ իրավապահ մարմինները որևէ գործողություններ չեն ձեռնարկում, չնայած կան համապատասխան դիմումներ, բայց հիշում ենք, երբ այդ ատելության խոսքը ուղղված է լինում իշխանություններին, դատական պրոցեսներ են սկսվում, կան նաև շատ հայտնի եւ ողբերգական ավարտ ունեցած դատական պրոցեսներ, այսինքն երկաթի ստանդարտները այստեղ եւս գոյություն ունեն։ Ամբողջովին ես ուզում եմ անկեղծ լինենք եւ խոսենք այս թեմայի շուրջ։ Հակառակը չեք տեսնում։ Ձեզ չեմ ասում, էլի հենց։ Հակառակը մենք չենք տեսնում, որ կան նաեւ հակառակը,
Արցախցիների ապելության որոշակի դրսևորումներ, ես չեմ ասում հայաստանցիների նկատմամբ, խուսափեմ, բայց Հայաստանի կոնկրետ երկու իշխանությունների նկատմամբ՝ Լևոն Տեր-Պետրոսյանի և Նիկոլ Փաշինյանի։ Ընդ որում պարադոքսալն ինչ է։ Լևոն Տեր-Պետրոսյանին, որի ժամանակ մենք ունեցել ենք հաղթանակներ, մեղադրել են Արցախը ծախելու մեջ, և Նիկոլ Փաշինյանին, որի ժամանակ մենք ուզենք, չուզենք, պիտի սա ասենք, կորցրել ենք Արցախը, չէ՞։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանի պարագայում, այո, շատ ընդգծված, հստակ, նեգատիվ տրամադրություններ գոյություն ունեն, ու դրանք շատ տեսանելի են։ Օրինակ, շատ հաճախ, երբ խոսքը գնում է հենց հակաղարաբաղյան նարատիվների մասին, ինչ որ մեկը գրառում է անում այդ մասին, շատ հաճախ կարելի է տեսել այդ արճակատումը, երբ արցախցիները գալիս են ու Նիկոլ Փաշինյանի կոմունակիստներին բավականին անպատշաճ բարերով վիրավորում են։ Ընդ որում, այդ մարդիկ են, որոնք նաև կարծիք ձևավորող են նաև, այսինքն դրանք շուտ շարքային արցախցիներ չեն։ Չգիտեմ կարծիք ձևավորների մասին, բայց այդ մեկնաբանությունները կարդալով, այո, կարելի է նմանատիպ գործելավոր տեսնել, ես վերջին մեկ տարվա ընթացքում կային մի քանի շատ մտահոգիչ հայտարարություններ նաև արցախցիների կողմից տարբեր հանրահավաքներին, հիշում եմ դեպք կար, երբ ելույթ ունեցողներից մեկը հայտարարում էր, որ Հայաստանում մենք մեզ տիրոջ պես, բայց բացասական իմաստով պետք է զգան, որ բոլորը մեզնից պիտի վախենան եւ այլն, ու իհարկե այստեղ արցախցիները արդեն իրենց կողմից լինելով թիրախ, պետք է դատապարտեն նմանատիպ հայտարարությունները, որովհետեւ դրանք անընդունելի են։ Լևոն Տեր-Պետրոսյանի պարագայում կարծում եմ գործ ունենք այնուամենայնիվ համակարգված քարոշության հետ, որը տարվել է 20 տարվա ընթացքում, եւ այստեղ իհարկե դժվար է մեղադրել հասարակ մարդուն, ով հեռուստատեսությամբ լսել է այդ բոլոր նարատիվները, բայց այնուամենայնիվ չեմ կարծում, թե ապելության այն մակարդակը ինչ կա նույն Նիկոլ Փաշինյանի նկատմամբ, կարելի է տեսնել Լևոն Տեր-Պետրոսյանի նկատմամբ, բայց այստեղ խնդիրը, ինչպես արդեն նշեցի, այն է, որ այս կենցաղային մակարդակի փոխադարձ մեղադրանքները միշտ էլ գոյություն ունեցել են։ Սրանք վաղ թե ուշ կամ կանցնեն, կամ էլ այդքան էլ էական չեն մեծ հաշվով։ Խնդիրը այն է, երբ պետական ռեսուրսները օգտագործվում են այս տիպի նարատիվները լեգիտիմացնելու համար, եւ բարձրաստիճան պաշտոնյաները երկրի ամենաբարձր ամբիոններից կրկնում են այդ նարատիվները, լեգիտիմացնում են, եւ դրանք արդեն այդ ամբիոնների միջոցով ավելի մեծ տարածում են ստանում։ Ես կարող եմ այսպեսի մի օրինակի մասին պատմել, ընկերներից մեկը առերեսվել է նմանատիպ ատելության խոսքի կենցաղային մակարդակում, եւ մի քիչ հետաքրքրվել է, թե ինչու տվյալ մարդը այդպիսի կարծիք է հայտնում, այդ մարդը կրկնել է պարզապես այդ տարբեր YouTube-յան ալիքներից, հեռուստա ալիքներից կրկնվող նարատիվները, այսինքն դրանով է բացատրել իր ատելությունը արցախցիների նկատմամբ։ Եվ եթե այս քաղաքական մակարդակում որևէ քայլեր չձեռնարկվեն, եթե ամեն ներքաղաքական ճգնաժամի ընթացքում այս հարցը կրկին դառնա գործիք տարբեր ուժերի մոտ իրենց նպատակներին հասնելու համար, այս ատելությունը ոչ միայն մենք չենք հաղթարելու, այլ նաև խորանալու է, որովհետև կրկին, ինչ խոսում էինք քարոշության մասին արցախցիների պարագայում, բայց եթե հասարակ մարդը միացնում է տարբեր YouTube-յան ալիքները, միացնում է հանրային հեռուստատեսությունը, ու այնտեղից տարբեր կարծրատիպեր ու նարատիվներ են տարածում այս մարդկանց նկատմամբ, պարզ է, որ այդ խնդիրները միայն խորանալու են։ Գիտեք, միշտ այս օրինակն եմ նաև ես ուզում բերել, հիմա Հենրիխ Մխիթարյանը արցախցի չի, բայց բավական է նրա մասին մի հատ դրական Facebook-ում բան գրես, նույն իշխանական շրջանակները անմիջապես էլի թիրախավորում են բան, և շատ դեպքերում պարտադիր չի էլի, որ դա արցախցի լինի, ուզում եմ ասել, որ պետք չի հատկապես արցախցի լինելու վրա հավանաբար կանգ առնել։ Հիմա այն գումարները, որ Հայաստանի կառավարությունը տրամադրում է արցախցիներին, իհարկե դա իր փողը չի, իրենց գրպանից չեն տալիս, իմ ու ձեր գրպանից են տալիս, որտեղ մենք հարկ ենք վճարում այդ հարկերի հաշվին արցախցիներին, տան վարձ և մյուս բաների հետ կապված, արդյոք հավուր պատշաճի է գնահատվում կառավարության այս քայլը։ Եվ ես տպավորություն ունեմ, որ մի քիչ վերևից են նրան ասում, հա պետք է տային, բա ինչ պիտի անեին։ Ես չեմ ասում, որ չպիտի տայինք, գուցե ավելին պիտի տայինք, բայց ինքնին այդ վերաբերմունքը նույնպես տանում է այս բանի, այս մթնոլորտի ձևավորմանը։ Տեսեք, վերաբերմունքը այստեղ ևս երկկողմանի է,
ca miguțe ai pisi motetum, baiți ca nai motetum, nor, caroșciacan narrativ, anș noracal, harabahținerii masim. Sa nu în care le-a sel, hântri ei cu comne, cartumem animaste, vei abia munchi hântri când archele, care le când archele nici ca nume n-ar ține avea tai țara grele. Mitaria înțele bărnitele anumiți, mec testul meu vor ai țara grele arțiun centalis. Bana care n-ai înțeleagman, apauman țara griți, octumen șat cincin arțahținer, o drancunen da unii obiectiv pacear. Meți așov, ai țara griți obiectiv pacearnerov, care o ren octvel arțahținerii ierec hump. Arachin humbă aine vor varcunache, այսինքն աշխատում է ինչ-որտեղ, ունի ստաբիլ եկամուտ, կարող է վերցնել վարկ ու այդ սերտիֆիկատներով հավելյալ ինչ-որ գումար ավելացնել ու փակել վարկը։ Երկրորդ խումբը դա բազմազավակ ընտանիքներն են, որոնք կարող են ստանալ բավականաչափ սերտիֆիկատներ բնակարան գնելու համար։ Եվ երրորդը սամանամերձ շրջաններում ապրել ցանկացող, բայց նաև էլի բավականաչափ քանակի ընտանիքի անդամներ ունեցող մարդիկ են, բայց սամանային հատվածում բնակվելու հետ կապված խնդիրները, բացի ռազմական, վտանգից եւ այլն, կայանում է նրանում, որ Հայաստանի աշխատաշուկայի մեծ մասը, կարծեմ 70%-ը կենտրոնացված է Երևանում. Եվ եթե օրինակ Երևանում մարդիկ կարող են գոնե տաքսի քշելով օրվա հացը վաստակել, վստահաբար Հայաստանի ավելի փոքր քաղաքներում կամ գյուղերում այդպիսի հնարավորությունը գոյություն չունի։ Կառավարությունը այստեղ ևս կարծես թե որոշումներ կայացնում է, բայց այդ որոշումները կայացվում են շատ հապճեպ, այդ որոշումների կայացման գործընթացում որևէ խորհրդակցություն չի եղել համայնքի ներկայացուցիչների հետ, այսինքն խորհրդակցությունը տեղի ունեցել այն ժամանակ, երբ կար արդեն որոշումը, եւ դեռևս այն ժամանակ մարդիկ զգուշացնում էին, որ այս ծրագրերը արդյունավետ չեն լինելու, ու չկա այդ պրոակտիվ մոտեցումը։ Կարող ենք տարբեր ոլորտների մասին խոսել, օրինակ զինվորականների ինտեգրումը համակարգում կամ այլ մասնագետների ինտեգրումը, կա հայտարարություն, որ կարող եք գալ եւ աշխատանքի ընդունել, բայց կան բազմաթիվ խնդիրներ, կան բազմաթիվ արհեստականորեն ստեղծված խնդիրներ, քաղաքացիության հետ կապված խնդիրը, կարծեմ 4000 արցախցի այս պայդրությամբ դիմել քաղաքացիությամբ։ Ու այս բոլոր հարցերը, բնակարանային ապահովման խնդիրը, քաղաքացիության խնդիրը փոխկապակցված են, այսինքն առանց մեկ խնդիր լուծելու դու մյուսի լուծմանը չես հասնելու։ Գոնե քաղաքական հռետորաբանության մեջ ես լսում եմ ընդ որում շատ բարձր մակարդակներով եւ երբեմն ապշում եմ, որ որտեղից է գալիս էլի այդ երազանքը, ցանկությունը արցախցիների Արցախ վերադառնալու մասին, եւ իմ մոտ նշել եմ, որ Ադրբեջանը չի ուզում վերադարձ, այսինքն եթե ուզեն այլ, ուզում է իր պայմաններով, այսինքն եկեք, բնակվեք, դուք Ադրբեջանի քաղաքացի եք, անձնագիրը կտանք ադրբեջանական, դրոշը կդնենք, մի խոսքով Հայաստանը չի պնդում դա, կամ չի կարողանում, ես կարծում եմ, որ չի կարողանում, դրա համար չի պնդում, որտեղ եթե Հայաստանը միշտ չի կարողանում իր մի հողի մի կտորից օրինակ ադրբեջանցիներին դուրս մղել, էլի պարզ է, Ռուսաստանն էլ չի ուզում ոնց որ, որտեղ եթե ուզենա, հավանաբար չէր թողի այս ողբերգությունը, չէ՞։ Հիմա ես չեմ ուզում ռուսների վրա գցեմ այս մեր ամբողջ մեր մեղքերը, արևմուտքն էլ ոնց որ թե չեն ուզում, ավելին ասեմ, ոնց որ թե արցախցիներն էլ չեն ուզում, այս պայմաններում ինչու ենք այս բանը ասես օթի մեջ անդադար որպես քաղաքական բան խուսույտ պահում, քաղաքական ինչ ասեմ, գործիք պահում։ Տեսեք, վերադարձի իրավունքը դարձել է նոր ցեղասպանության հարցը արևմուտքում։ Ամեն նախընտրական շրջափուլում մենք լսելու ենք հայտարարություններ արևմտյան քաղաքական գործիչներից, որ արցախցիները ունեն վերադարձի իրավունք։ Արդեն լսում ենք այդպիսի հայտարարություններ։ Կամալա Հարիսն արդեն ասել է։ Կամալա Հարիսը, Կանադայի արտգործնախարարը, որ ընտրվել է հայաշատ, կարելի ասել, շրջանից Կանադայում, բայց ինքնին այդ հայտարարությունը իրավունքի վերաբերյալ ոչինչ չի նշանակում, որովհետև մեծ հաշվով Ադրբեջանը ևս չի ժխտում այդ իրավունքը, ասում է եկեք անձնագրեր ստացեք, դարձեք ադրբեջանի քաղաքացիներ եւ ինտեգրվեք Ադրբեջանում, չնայած մյուս կողմից իհարկե ոչնչացումը Ստեփանակերտը եւ այլ բնակավայրեր, այսինքն գործողությունները չեն համապատասխանում ռեպրաբանությանը։ Բայց խոսել իրավունքի մասին առանց կոնկրետ մեխանիզմների, սա նշանակում է խոսել ոչինչի մասին։ Երբ բանը հասնում է կոնկրետ մեխանիզմների, պարզ է, որ ոչ ոք ոչ պատրաստակամություն ունի, ոչ քաղաքական կամք ունի, ոչ էլ միգուցե հնարավորություններ ունի Ադրբեջանին այդ կոնկրետ մեխանիզմներ պարտադրել, օրինակ ինչ-որ միջազգային ներկայություն, անվտանգային այլ,
երաշխիքներ։ Այդ առումով սա պարզապես քաղաքական, ինչ որ ներքաղաքական կարելի ասել պայքարի մաս է դարձել, որ միգուցե նաև նախապատերազմական իներցիայով մարդիկ խոսում են այդ իրավունքի մասին։ Բացատրություններից մեկը այն է, որ այո, այս փուլում միգուցե հնարավոր չէ, բայց ապագայում կարող են ավելի նպաստավոր պայմաններ ստեղծվել եւ մենք պետք է օգտագործենք, բայց եթե նպաստավոր պայմաններ ստեղծվեն, այսօրվա հայտարարություններով չեն մեր գործողությունները պայմանավորված լինելու, ու իրականում պատմություն ցույց է տալիս, որ ինչ որ աշխարհակական հրաշքներ շատ հաճախ տեղի չեն ունենում, այսինքն պետք է մնալ այնուամենայնիվ իրատեսության դաշտում եւ մարդկանց հույզերի հետ չխաղալ։ Այս փուլում կարծում եմ պետք է կենտրոնանալ հարցախցիների ինտեգրման վրա Հայաստանում, քանի որ տեսնում ենք, որ նույնիսկ այս գործընթացը մեղմ ասած հաջողությունների չի հասնում, արդեն բազմաթիվ մարդիկ լքել են երկիրը։ Դուք գիտեք, ինչու է Հայաստանի իշխանությունը վախենում, այս բառն եմ հատուկ օգտագործում, գուցե քաղաքական տերմին չի սա, կամ դիվանագիտական, խոսել արցախցիների վերադարձի մասին, ասեմ ինչու, որովհետև դրա դիմաց Ադրբեջանը միանգամից սեղանին է դնում, ասում է, այո, 50,000 մարդ է վերադառնում կամ 100,000, այդքան էլ ադրբեջանցի պիտի վերադառնա Հայաստան։ Եվ այստեղ ես լրջագույն վտանգներ եմ տեսնում, որովհետև եթե սա դնենք պարիտետային սկզբունքով, կարծում եմ մենք արցախցիները, հայերը չեն վերադառնալու Արցախ, բայց ադրբեջանցիները գալու են։ Այստեղ կարծում եմ այս սրանից է սարսափում Հայաստանի իշխանությունը։ Տեսեք, ի սկզբանորեն իմ ընկալմամբ Ադրբեջանը այդ արևմտյան Ադրբեջանի վերաբերյալ նարատիվը ստեղծել էր որպես հայելային նարատիվ հենց այս խնդիրները չեզոքացնելու համար։ Եվ ինչ որ մի փուլում Հայաստանի իշխանությունները իրոք մտածում էին, որ պետք է լռել, ինչ որ ակտիվ գործողություններ են իրականացնում, տեսնում ենք Արցախ բառը չեն օգտագործում, տարբեր պաշտոնյաների են թիրախավորում, բայց վերջին տարվա փորձ ցույց տվեց, որ նույնիսկ այդ պայմաններում Ադրբեջան շարունակում է խոսել արևմտյան Ադրբեջանի մասին եւ նրանց վերադարձի իրավունքի մասին։ Ու այստեղ գիտեք, իմ կարծիքով ինչով է պայմանավորված այս պատվածքը, որ քանի դեռ ինչ որ միտեղ աշխարում խոսում են մարդիկ արցախցիների վերադարձի իրավունքի մասին, դա կարող է Հայաստանը չլիներ, բայց քանի դեռ Քամալա Հարիսը խոսում է, քանի դեռ Կանադայի արգոս նախարարը խոսում է, քանի դեռ տարբեր հասարակական կազմակերպություններ մարդու իրավունքների պաշտպաններ խոսում են այդ իրավունքի մասին, Ադրբեջանը այս նարատիվը միշտ ակտիվ պահելու է, որպեսզի որպես հակափաստարկ դնի սեղան, չնայած ես եւ դուք գիտենք, որ իհարկե սրանք պարետետային հարցեր չեն, ադրբեջանցիների Հայաստանում նախկինում բնակվող ադրբեջանցիների հարցի հայելային հարցը Բաքվի, Սումգայիթի հայերն են, եւ ամբողջ Ադրբեջանի, բացի Լեռնային Ղարաբաղի համար մարզը։ Դուք խոսեցիք ինտեգրումից եւ արտագաղթ բար օգտագործեցիք, շատ են գնում Հայաստանից արցախցիները։ Դե կան արդեն պաշտոնական թվեր, ոչ թե արդեն, այլ միշտ էլ կային պաշտոնական թվեր, վերջին թիվը կարծեմ 13,000 մարդ էր, որ լքել է ու չի վերադարձել։ Ուր են գնում հիմնականում։ Կարծում եմ երկու հիմնական ուղություն կա, մեկը Ռուսաստանի հարավն է, որտեղ ինչպես գիտեք ավանդական արցախյան սփյուռք գոյություն ունի եւ ավելի հեշտ է մարդկանց այնտեղ ինտեգրվել։ երկրորդ պոպուլյար ուղղությունը, ինչպես հասկանում եմ, Ֆրանսիան է։ Ինչու Ֆրանսիան? Ես էլ եմ լսում, որ Ֆրանսիա գնում են, այսինքն ֆրանսիական կառավարությունը այդ հնարավորությունը տալիս է, թե ինչն է։ Չեմ կարծում, թե այստեղ կառավարության մոտեցումներով է պայմանավորված, այլ հանգամանքներով է պայմանավորված, որոնք երևի այդքան էլ ճիշտ չի եթերով հնչեցնել։ Հասկանալի է։ Շնորհակալ եմ այս հնարավորության, այս հարցազրույցի համար։ Ես շնորհակալ եմ։ Զրուցում էի Տիգրան Գրիգորյանի հետ, ժողովրդավարության և անվտանգության տարածաշրջանային կենտրոնի հիմնադիր։ Շարունակեք հետևել Ալիք Մեդիային։